Մամա ջան, շնորհավոր լինի ձեր ապրիլի 7-ը, մենք արդեն շնորհավորել ենք, ժողովուրդ ջան, տալուց բոլորին ուզում ենք մենք մեր ընտանիքով շնորհավորենք մայրության և գեղեցկության տոնի առթիվ, մամա ջան։ Այո, շնորհավոր, թող առողջ լինեն սիրուն կանայք, գեղեցիկները, աղջիկները, բոլորը, երեխեք ջան, առողջ եղեք։ Եվ բոլոր մամաները ուղղակի պաշտելի են, որ մեզ լույս աշխարհ են բերել, մամա ջան, ապրես։ Ես այնքան շնորհավոր եմ, որ իմ տղին բերել է, դուրս գամ։ Նվեր եմ բերել իմ համով բալին, իմ ամենաթանկ նվերը աշխարհի տակը, տես նվեր չկա, որ մեկը նվիրել ինձ, իմ բալին եմ ես։ Ապրես, մամա ջան, ապրես, ցավդ տանեմ։ Ապրես, մամա ջան։ Շնորհակալություն մաղթանքների համար և նորից ու նորից շնորհավոր։ Շնորհավոր։ Ապրեք, շնորհակալ ենք։ Շնորհավոր բոլոր մեր գեղեցիկ ներկայացուցիչների։ Հիմա նորից առողջ լինեն բոլորը, բոլորը։ Դե լավ։ Առողջ ու գեղեցիկ։ Ապրես։ Գնացինք, մենք գնանք, մամա ջան։ Երթանք Գեղարդ, մի հատ մոմ վառենք։ Գնացեք, արևես, Աստված։ Ներսի։ Ճիշտ նպատակ ունեք, իմ թոկա։ Թագուհուներ վերցնենք, ապրես, մամա ջան։ Ներսիս։ Ու ես այսօր պետք է գնամ պարկեմ ատամնաբուժի կրեսնոյին։ Էդ էլ նվեր ինձ։ Ինչ անենք։ Պետք է հասցնենք։ Ասում եմ, բժիշկ ջան, կլինի վաղը ծնունդս, ասում է, չենք հասցնի, համ ջան, պտիկ աս։ Դե գնացինք, երթանք Գեղարդ, համ էլ պետք է Մարիամին հետներս բերենք, որ իրան էլ իմպլանտացիա պետք է անեն այսօր։ Բայց մոտ բաժան, ատու բայ։ Դե մենք երթանք։ Ապրես, Մարիամիկ ջան։ Մարիամիկ ջան, ապրես, ցավդ տանեմ։ Ապրես, Սյոժը, մենք էլ ենք շնորհավորում քեզ։ Մայր, լավ, գեղեցիկ մայր, և խելացի, և լավ։ Ամեն ինչ։ Դե գնացինք։ Իրանք մինչև Հայաստանից են համ նրանք էս ծառերը կանաչ են։ Բաբայ աղջիկ, բաբայ իմ աղջիկ։ Եվս մեկ անգամ շնորհավոր։ Մենք արդեն շնորհավորել ենք։ Շնորհավոր, շնորհավոր։ Գեղեցիկ, գեղեցիկ ես, մնաց առաջ Աստված։ Հա, ալո ջան։ Նայեք իմ աղջիկը երբ է։ Բալուս, բալուս, Ծակուս ջան, բալուս։ Լավ, լավ, դու ասա։ Մարդ ոնց որ էս պստիկ երեխեքին լեզուն չբռնի տես բաներ Բայց ասի։ Լսում ես, պապան, Վահագնին չի Հեսա։ ասում։ Ասում է, դե բոլորի Համլետ։ առաջ պատասխան տուր։ Համլետ։ Հա։ Ալո։ Ծաղոնա։ Յա, Ծաղ ջան, բալուս։ Ծաղ ջան, Ծաղ ջան, զանգել եմ, ասեմ տոնը շնորհավոր, Ծաղ ջան։ Մայրության։ Այս դեպքում գոնե հայրության տոնը շնորհավոր։ Ապրես, Ծաղ ջան, ապրես։ Լավ է։ Այո, Ծաղ ջան, լավ ենք, քեզ ենք շնորհավորում բոլորս։ Աքուր ծնունդը։ Ապրեք, ապրեք։ Ծնունդը։ Ես քեզ եմ շնորհավորում, առողջ լինես։ Ապրես, Ծաղ ջան, ապրես։ Մասի սա բանա։ Մեծ գագաթը չի երևում, քիչ է երևում։ Չի երևում, բա։ Գեղեցիկ տեսարան։ Արարատ լեռը։ Սիսն ու Մասիսը։ Այստեղից սիրուն չկա, չէ՞, ամենասիրուն տեղը։ Պատկերացրա այս մի գագաթին էլ որ ամպեր չլիներ։ Ոնց էդի Կարսի երն էր, Սիսն ու Մասիսը։ Պողոս, Պողոսյան, ինչ է, Լուիզա Պողոսյան։ Լավն է, չէ՞։ Սիրուն է։ Բայց Կարսը չէ։ Կարսը մեկ էլ մի հատ էլ տվա, չեմ հիշում։ Եթանք։ Շատ սիրուն է։ Ձեռը դրա համար հանել ես դուս, որ ավելի մոտիկ լինի։ Որ ձեռս ցուրտ տարավ։ Ահա։ Ու տենց ոնց որոշվեց, որ եթանք Գեղարդ։ Ի սկզբանե իմ աղջիկը որոշել էինք ուր եթայինք, կամ Հաղարծին, դաժե Տաթևի վանքել էինք գցեմ բռնում, բայց պետք էինք ոնց որ Հաղարծին։ Առավոտը եթանք, իրիկունը գանք ընտանիքով։ Էն էլ երեկ սա ենք որ Մերյան էինք, բժիշկ ախպերը զանգեց, Բժիշկ չթողեց։ Բա թե Մարիամը թող գա ժամը 2-ին իմպլանտացիան են, Մարիամը մեր հորքուրի հարսը, Ռուսաստանից եկած։ Մեկ է Ֆրանսիա, Դավիթին ասում է, համոյին ինչ անենք, ասում է, թող գա, իրար հետ անենք։ Ասում եմ, բայց ծնունդս, ասում է, ոչինչ աղբեր չենք հասցնի, պիտի գաս։ Տենց հիմա մենք էլ կարճատև ուղևորություն դեպի Գեղարդ, ժամը 2-ին ատամնաբուժի։ Հիմա Էլոն ա զանգում։ Ապա։ Էլ։ Հա ջան։ Բարև ձեզ։ Բարև բոլորիս։ Շնորհավոր ձեր ապրիլի 7-ը, Էմատոտայի քո Մարիաննայիս, համել, համոյի ծնունդը շնորհավոր, Լուս ջան։ Ապրես, ապրես, Էլ ջան, մերսի շատ։ Տանեմ, ձեր գլխից անպակաս լինի։ Ապրես, ապրես, Էլո ջան, ապրես, Լավ բան կա, թող ձեր ընտանիքում լինի։ Ապրես, ապրես։ Աստված միշտ օրհնի ձեր ընտանիքը, մեռնեմ ջան։ Ապրես։ Էս իմ կնքած աղջիկն ա, դրա համար պատարագ ա անում, էլի, նայ ոնց ա։ Դասեր եմ քաղել քեզանից։ Էլո ջան, զանգել եմ, որ ասեմ շնորհավոր տոնը, ցավը տանեմ։ Ապրես, մեռնեմ ջան, ապրես։ Էլ մերիկին շնորհավորի, եմ պստլիկին։ Էղա, մեռնեմ ջան, դե ձեզի առողջ մեղայ ասում, դե ձեզի լավ ժամանց, ուրախ ժամանց։ Առողջն էլ չէր խանգարի։ Ապրես, Էլ ջան, մերսի շատ։ Հաջող, Էլ ջան, հաջող, ապրեք շատ։ Ձյունը տես նա։ Խորովածի կրակը ասենք։ Ծնունդիդ են պատրաստում։ Այո։ Էս երեխեն միշտ գրում ա, չեմ էլ տեսել, չեմ էլ իմանում։ Է, նոր-նոր որ կանալը բաներ էլ է։ Մնացել է իր մեջը։ Չէ, լավ, այդպես ցուրտ չի։ Չէ, ցուրտ չի։ Եկանք մեր երկիր։ Գալուս։ Մեզանից առաջ մարդիկ են եկել, տես, մենք գիտենք, թե շուտ ենք եկել։ Ժամ 11-ից 5-ա պակաս։ Տուրիստների համար շուտ չի, որ հասցնեն։ Դե որ բժիշկ աղբերները չթողեցին մեզ այսօր ինքնուրույն ապրենք։ Ընտրեցինք Գեղարդ տարբերակը, մինչև ժամը 2-ը կտեղավորվենք։ Համ ծնունդիս առթիվ դեպի Գեղարդ, համ ապրիլի 7-ի մայրերի և գեղեցիկների տոնի առթիվ դեպի Գեղարդ, համ էլ մոմ կվառենք բոլորիդ համար, մեր համար, հայոց աշխարհի։ Ու մեր այն հայերի, այն տատիկ պապիկների, այն մարդկանց, ովքեր որ չեն կարող գան Հայաստան, հատուկ իրանց համար։ Եվ հաջորդ խնամին էլի։ Սան ջան, Գալուս ապրես։ Բարև, Սանո ջան։ Ապրես, Սան ջան։ Ապրեք, ապրեք։ Նել ջան, շնորհավոր, Նելի ջան։ Շնորհավոր։ Շնորհավոր, շնորհավոր, առողջություն, հաջողություն, ինչ նպատակ ունես, թող իրականանա քո ուզած ձևով։ Շատ ապրեք։ Անակնկալներ, Շատ ապրեք, շատ ապրեք։ ամենակարևորը առողջ եղի։ Ապրեք, Ներ ջան, շնորհավոր, դու էլ շնորհավոր ես բոլորին, բոլորին, բոլորին։ Այո։ Բայց հենա ձուն է, չորս բոլորը։ Մի հատ մոմ առնենք, հələ բռնի մի հատ բան չեն։ Հազար բարի ցավոտ տա։ Բարև ձեզ։ Ոնց ես եղբայրս։ Լավ ես ապերս։ Լավ, ցավոտ տա։ Եկանք մոմ վառելու, բայց եսի պիտի մանրես։ Ախպեր, ապերների, քրերի, բոլորի տեղ վառի։ Ասեմ ներսի մարդիկ մտածեն ինչ մերքեր են գործում։ Ամաչ։ Բոլորի համար։ Ահա, Գեղարդ պահապան բոլորին։ Մենք շարունակենք մեր ճանապարհը։ Ջորջ ջան, Աստված բոլորին պահապան, Սուրբ Գեղարդ բոլորին պահապան։ Сейчас это Վաքուրոտ հա, չէ՞, ստե։ Ովքեր որ չգիտեն, ժողովուրդ ջան, այս դռնով մտնում ենք ժայռի մեջ։ Այս ամենը մի հատ ժայռ է, որը որ փորել են ու սարքել են վանական համալիր, եկեղեցի, չգիտեմ ոնց։ Հիմա սենց պահեմ են։ Կադրը ստոպ տվեք, հայերենի համար էս QR կոդը, անգլերենի համար էս, ռուսերենի էս։ Ու ամբողջ մանրամասը վիդեոյի տեսքով կտենաք։ Թե ոնց են ստացել այս ամեն ինչը, ժայռի մեջ ենք հիմա մենք։ Вот эти междоусобицы, вот эти передряги, все это там будет связано сначала. Только вот внешний брак. Էն էլ առաջի հարկը, էլի քարի մեջ։ Ստեղ մի հատ ձենը թողել է։ երգել, ով երգել գիտի, իր համար շատ լավ ակուստիկա է ստեղ։ Օրհնյալ է, օրհնյալ։ Մի րոպե, մի րոպե։ Հա, ոչինչ, բռնի։ Բռնի։ Կջնջես։ Երբ որ բացվեն դռներն հուսո և մեր երկրեն։ Մնացած չգիտեմ։ Ես էլ կարող էի ձայնակցեի, բայց։ Հա։ Այդ մի քանի բառը գիտեի։ Ա, այս քանի բառը մեկ մի բառ երգենք։ Խորը կսկսվի։ Իջնենք, հա, կամացից։ Իջնենք, մի հատ գաթա առնենք, եթանք։ Դե մենք իջնենք, ապեր։ Չէ, էս քանի օր աստեղ ենք։ Լավ, լավ, ախպերս, լավ, լավ։ Լավ, ախպերս, հաջողություն։ Հաջողություն, հաջողություն։ Իջնենք, տանք, դրանք ինչ ենք անում այսօր։ Պրազդնիկ է այսօր։ Давай։ Նկարեցիք։ Նկարվենք մենք ստեղ։ Ուզում եք նկարվենք մի հատ։ Հայաստան իտալիաներ։ Վաղը կարա ֆոտոգրաֆ դառնա։ Հա, Ասեմ ավելին, անձնական։ Այո։ Ես համ Արմեն, ես որ ապրիլի 7-ը կար, ծնունդ էինք անում, էս թազատոնը չկար։ Ապերս։ Շնորհավոր լինի։ Իհարկե, ապրես, ախպերս, ապրես, ցավը տանեմ։ Ընտանիքիդ գլխից անպակաս, ամենակարևորը։ Ապրես, Արմենս։ Ախպերս, բանա, դե թափովի մեջ մեր կողմից եք շնորհավորես մամային, քուրիկին, բոլորին ապերս տոնի կապակցությամբ, մեր տնեցիք էլ ենա գալիս են կամաց-կամաց։ Ու մենք գնալու ենք, ժողովուրդ, այս սիրուն տղու քավորի ամենասիրուն տեղերից մեկը, եթանք մի օր լավ քեֆ անենք, ես քու ցավը տանեմ։ Դու ընթացքում կտենաս էդի։ Ամսի 12-ին ընդեղ ենք։ Բարև Արմեն ջան, բարի օր։ Ոնց է։ Ապրես, ապրես, փոխանցի Լուսոյին, մամային, Ալինային, բոլորին։ Ապրես շատ։ Լավ, ապրես, հետա եկել ենք Գեղարդ։ Մոմ վառեցինք բոլորի համար, հիմա շարժվում ենք առաջ։ Արմ ջան, դե давай, ախպերս, կապի մեջ, մեռեմ ջան։ Մենք կեթանք քավորին կտենանք, դու կաշխատես։ Давай, ապերս։ Առավոտ բալուսով որին։ Վահակ, գնա մեր աղբոր մոտից մի հատ շուջուխ բեր։ Հույս է։ Ո՞ւր գնաց։ Ասա, հե, ինգեր թող վերցենք։ Գառնի Շատ եմ նայում։ Ես քու ցավը տանեմ, աղբերս, բայց առնեինք էլի։ Ընկեր, ամոթ է։ Շատ մերսի։ Ապրես, ցավը տանեմ։ Այսենց լավ մարդիկ ամենուր են։ Ինչ ասեմ, աղբոր մտքով անցել էր, ամոթ է, բայց դե բռնի դա։ Շուջուխ ու թթու լավաշ։ Ապրեն, ապրեն, ապրեն։ Մերսի շատ։ Այն բալան ինչ արի, Վահակ ջան։ Հեսա։ Ո՞վ դրեց դե։ Դու տվեցիր ինձ։ Դու ինչի դրիր ինձ, խոտ դուք չի տան։ Լավ ելեք, ցավը տանեմ, ապրես։ Ես քե ամեն օր նայում եմ աղբերն, ասում եմ, բա ինչ անեմ ես։ Չբարևենք այտենց աղբերներին։ Սուրբ Գեղարդ քյոմա գնի։ Սուրբ Գեղարդ, Սուրբ Գեղարդ պահապան բոլորին։ Այ ինձ մի հատ Այս չարորինով արա։ Գաթաթխելու տեղ կա։ Վահագն ջան, դու գնա տես բանես թազա կա թխված, թե չէ։ Այդ ինչ գաթա վերցա։ Դե վերցն է։ Կլոր։ Դե հա։ Արա հացի հոտ գալիս է լավաշի։ Լավաշի հոտը գալիս է։ Լավ քեր է։ Թե ինչի մենք հեռանում ենք առանց գաթայի։ Մի քիչ մեր խելքից, որ նավը կար Գեղարդից պիտի առնենք, չառանք։ Բայց բանա, տուրիստների անունից տատիներ ջան, շատ մարդկանց հետ խոսալուց ասում են, չենք առնում Գեղարդից նրա համար, որ ամեն միանից ասում են արի, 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 արի։ Այդ հաստատ եմ ասում։ Շատ մարդիկ ուղղակի էթում են, որ մեկին մոտենան, այն մյուսին նեղություն չտան, դրա պատճառով չեն մոտենում։ Լավ կլինի տենց, ուղղակի մարդիկ սպասեն իրանց կլիենտին։ Այդ շատ արի արին մարդկանց զատում է, էլի ասենք, մարդիկ, չէ, տենց չի, տենց է, էլի, բոլորի մոտ էլ տենց է։ Կանը բան, ամաչում ես, ասում ես, Հա, որ մոտենաս մի հատ տատի, այն մյուս տատին կնեղանա, տենց ասում ես, դե որ չնեղանա, չմոտենամ ոչ մեկին, էդ համ ճամփից կառնեմ, էդ համ որ տենց։ Տենց։ Մեր մասնագետներից մեկը, մեր Անկա ջան, պրիվետ։ հովանավորներից։ Եվ իհարկե, սիրելի ռադիո լսողներ ջան, այստեղ մեր մշտական ռադիո լսողը Համլետը, ով Հունաստանում է բնակվում, մեր ունկնդիրներից է, ասում է, որ այսօր իր ծննդյան տարեդարձն է, ինչ է լավ օր ես ծնվել, Համլետ ջան, շնորհավորում եմ քեզ, բարով ես ծնվել ու ապրես, որ ծնվել ես, Ապրես, Անկա ջան։ Գեղեցիկ օրեր եմ մաղթում, և իհարկե, այս պահին մայրերի մասին մի գեղեցիկ կատարում կվայելենք, որից հետո ևս ծննդյան տոնի կապակցությամբ սիրունագույն կատարում հիշում եք, Համլետ այցի եկան ռադիո ջան, ռադիոկայան։ Բարի գեղեցիկ առավոտ բոլոր նրանց, Անկա քուրիկ ապրես ցավոտ նայում։ Գրի մի հատ Անկայի շնորհակալություն մար ջան։ Ան ջան, նայ ով է, շնորհակալություն ով է հայտնում, նայեք։ Ում ծննդան։ Պապայի աղջիկը, որ թողենք հայտնի։ Ոչինչ, հայտնի դու։ Դայ, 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 գնաց։ Դե կայնենք, որ ապահով լինի ավտոն երեխեքից։ Զլեսա։ Բարև, բարև, մեր շան, բարև, ապրես։ Ապրես, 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 ցավոտ։ Աղջիկ, էն ուր է իրեթում։ Ելը էդ մեր, տեսալ չի։ Բա ինչ։ Ուր է մայրամիկը, վերցենք եթանք։ Էս տեխնիկայով արդեն երեխեքին ման ես տալի, որ զբաղվեն։ Որ քուր, էլի մարդ եմ բերել։ Երեկ քիչ էր, այսօր էլ եմ բերել։ Ողջի, կողքերդի դեռ լավն են։ Ես ծաղուլ եմ իշխել։ Բարձր եմ։ Մայրամիկ ջան, բարուս։ Էլ ինչ TikTok, էլ ինչ։ Այ, բա մի հատ TikTok չկա, ուրեմն մենք։ Էլ ով կա։ Ինչ կա, Այ, շնորհավոր ենք քեզ, այսօր մայրության եւ գեղեցկության տոնն է։ Այ, հոր ջան, հա, տոնը շնորհավոր։ Անձի շնորհավորի կոները։ Պապա աղջիկն է։ Ապրես իմ աղջիկ, ապրես սաղ։ Ապրես իմ աղջիկ։ Ատենամ հորքուր։ Ապրես, ցավդ կոնեմ, ապրես։ Հա, բայց գոնե ծնունդը շնորհավոր, իմ ծնունդն է այսօր։ Բա։ Այ, այ։ Ցավդ տանեմ, ինչ անեմ։ Ող, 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 ցավդ տանեմ։ Հա, մոռացի, հա, մի ցակ։ Մոռացի։ Երեկ ասի։ Ալեքս։ Բա երեկ չասինք։ Սիրտ ունես։ Բա ես քո ցավդ տամ։ Երեխեքը լավն են։ Հա։ Մերին քնած է։ Խռը խշտիկ։ Լավ, լավ, Դոսա, դո շատ են երեխեքը։ Դե չես բան, որ երեխեն որտեղ է։ Ես էլ լավ եմ։ Նորը մենք գալիս ենք, մի պստիկ արդեն մայրեն փոխում էր։ Մեր մեկ էլ դուր է չփոխում։ Ձեր տունն էլ է տենց հլի։ Եկավ մերիկս, եկավ իմ աղջիկը։ Ոնց է, սա հիմա պաչի օպար, մի հատ օպար պաչի։ Հələ նստե։ Լուսո ջան, ազիզ դու, այդքան կոֆե տնեմ։ Էցնենք, էցնենք, էցանք որ հասցնենք։ Գդիկ ես առնում, գդիկ է։ Բա իմ աղջիկ։ Հա։ Դու երբ կգաս գյուղ, կդառնաս, ես միշտ Ինչ ա պետք է ասամ։ Մեր տուն գաս։ Կամ տանեմ, երբ ես ուզում։ Չէ, արի, չլի նոր գաս։ Լավ, ես կասեմ։ Հա դու ես չեմ ուզում, իմ կանոնս։ Բացավոր եմ մեր ոնց կա։ Ես ուզում եմ գամ։ Ես գամ քեզ կտանեմ։ Շատ եմ ուշացրել։ Այո։ Գրիշի խիտ չկար, չէ։ Հելա շարժ։ Ոչինչ։ Ոչինչ, հələ ստե ենք։ Մեր։ Լավ, ինչ իմ աղջիկ։ Հետո, էտենց, ինչ իմ ասեմ։ Բա։ Դե քանի իմ ստենա էլի։ Ստե ալը, ես գամ կտանեմ ես Օրկու ջան։ Ես հետացել եմ։ Մարիամ ջան, հələ Այս գեղեցկադեմ հորքուրը իմ հորքուրն է, իրա թորն է, էս էլ թորան աղջիկն ա, ուզում ասեմ, թորան կինն ա։ Էն նա հարցա ձեզի խարցնելու, դե հիմա չեմ մանում, ասում, ամոյին երկու բան, որ ամեի երգը, մեկ էլ մի ինչ բան ասեցի, հա, ասում է, Պարը մենակ արա տենց լավ որ ծնվել։ Բա, Մերի ջան, երեկ զանգե բանա, բժիշկը, ասում է, դե վաղը ժամը 2-ին, բանա, պետքա գործողությունը ցած սկսեն։ Մեկ է ֆրանսիա, բանին, Դավիթին, Ապրեսյանին ասում է, համոյի ոնց անենք ժամը, բանա, որը պատակ, ասում է, թույր է հետ գա։ Ասում եմ, ծնուզ ասա։ Ասում է, չէ, ժամանակ չկա, ժամանակ չկա, ասում է, թույր իրան երեխի հետ գա։ Ասի, դե կգանք, եթե մասի Գեղարդ մոմ կվառենք, կգանք երեխեքին կբերենք հետ, նես տաքսիով չեթաս։ Լավ գտաք երեկ տաքսիով։ Ստե, եկավ ստե։ Հա։ Կարևոր իրանք բանալին, սա ասին տաքսին կանչին, ես Ապրեն տղեկը ճամփիները։ Շատ ապրեն իրանք։ Ասի, բան ինչ, լսա։ Գնացինք դե, լավ։ Ոչ մի բան, հորքու ջան, հելնում ենք։ Եթանք որ հասնենք, եթանք տունն, հետո նոր եթանք բժշկի, էլի։ Շարե, նստե խաղամ։ Մելոս։ Երազից գնացել էի մեր գեղը։ Ջանա, միսը տուտեմ։ Տնական ակլոր։ Որքուն ասում է, գաթա եմ խետրեմ տա։ Բանի, էս հավերը գիտես չէ, մի հատ կանանչ չեն թողում, նենց են անում, սենց ասֆալտ ա դառնում այսենց։ Ուտում են սա։ Ինչ թարմ միս ա։ Բա։ Թարմը հավ։ Այս ա, տես ինչ ակլոր ա, նայ։ Տաղավարի ակլոր ա, նայ։ Գույնը, հա։ Այ, այ տենց։ Շատ, հա։ Ջուտ էլ ունես։ Կրթան, հա։ Ոչ, դե ասի դա խորը բուրդել է տտտել, ինչի բան է։ Ոնց հավ կա նստել։ Բարև, հələ բռնեցի Վահագ ջան։ Բարև, բարև։ Էլ մի կիլո նստե, խոները հետո։ Հիմա բայց որ կպնես ճուտերին, կարող է հարձակվի, հա։ Չէ, չէ, էլի բանը չան, էլի ջան։ Իսիլա։ Իմ տղա։ Օ, չկա շատ։ Մնացել է մի հատ, որ հանես ա երախան, տես, լսա, լսա, լսա։ Ոյ, լոկ մեր լսվում է։ Ճճ, ճճ։ Մի քիչ լսվում է։ Չէ, նայած։ Վախտել եմ ճուտ ճուտ։ Բանի չկա, բանի ալխայ։ Բա։ Էս դուրը կտակ է, սազի։ Հա։ Ուրեմն մենք մտածել ենք, որ այս նշենք գանք։ Ժամը Ինչ ասեմ։ Նայ, ով է հարևանի տուն։ Ահա։ Երեխեն չի կորի։ Ասում ես իրա Վահագ ջան, գյուղ տեղը լավ է էլի։ Երեխեք ելնում են շորշ։ Հարևանի տուն։ Ու պարկինգ կա։ Պարկինգի տեղ կա։ Մերիկ։ Հա։ Երեխեք գնացինք, ես գնացի դե։ Գնացինք երեխեք, գնացինք։ Մերիկ, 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 մերիկ։ Հա։ Մեր ինձ տանում ենք մեր տուն։ Մեր։ Վայ, էդի ջան, այդպես խաղում ես մերի համար։ Հա։ Մի հատ ջուր լցենք պզիկների մեջ։ Այդ չոտկերի մեջ ջուր լցենք։ Գնացինք ներս, տենանք ուր են։ Աստե փակ ա։ Ուր են, հես են։ Արեք, Արահետը տանում աստե։ Արա, վայ։ Էս երեխին ես հազիվ զարթուն եմ տենում, գիտես, չէ՞, ինչքան եկել ենք քնած ա էլե։ Բարևան ջան, ոնց եք։ Արա։ Համով։ Սուրենը աշխատանք ա կատարում։ Թող տենան մարդը մշակում ա, հող ա մշակում։ Էս մենակ եք։ Գեղապետոտ այսի։ Գեղապետ ա նստելու։ Ահա, կա, կա։ Իրա պապի նման, հա։ Հա, գյուղապետ ա նստելու։ Այնիկը բաց։ Բանջարի եք։ Աստա։ Երբ ես ուզում։ Անահիտը գիտի, բայց Անահիտ կա։ Կարող է իմանաս հավաստի տվյալները։ Անահիտ չի իմանա։ Անահիտին կանչել են հարսանիք։ Մենք հարսանիքի ենք։ Ուրեմն շուտ պետք է երթան հարսի տուն, չէ՞։ Հա։ Հարսի տունն ա հետաքրքիր։ Մենք հարսանիքի ենք, պիտի իմանանք որ ժամին ենք։ Ամսի 17-ին։ Արա անհասանելի է քո ամենը։ Երևի գործի ա։ Վաղը գանք։ Վաղը պայմանավորվել են, երթանք բանջար հավաքենք։ Այո, գնում ենք բանջարի։ Ինչի ա պետք։ Նայ ոնց է գալի, նայ, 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 նայ։ Նայ, նայ, նայ։ Էսի չէ, մյուս ձորը։ Արի, արի։ Արի մեր ճանապարհի, արի։ Ապրես։ Հո պրոբկա չլինի, չէ՞։ Ինչ վրազել, ինչ բան։ Գնացինք, ապրեք, շատ-շատ մերսի, до завтра։ Завтра գանք։ Այո։ Բանջարի շորերը կհագնենք, կգանք։ Այն որ ասում են տատիները մեզար կապենք։ Եկու պլաշը կհագնես, տանք բանջարի։ Ոնց է կա։ Այս բժիշկ աղբերներին Ատամներ փոխեն տնեն։ Խոսալու ատամից չեմ կարող խոսալ։ Սաղ չէ պե։ Էդի հաց ուտելու է մենակ։ Յոլա է թալու է։ Նիվային Նիվայի գույնը։ Ելել ենք վերև ու իջնենք եթանք։ Տենանք ինչքան ժամ է պետք մեզ որ հասնենք ընդ։ Մեր ապահով փագել է։ Վաղ ջան, դե մի վեր կսի թո կաթով։ Այ ոնց առաջին։ Մամա ջան, նորից բարև, ցավ տան։ Մամա ջան, քեզ շատ շատ էլ շնորհավորում եմ, մամաս մազերը սարքել, պատրաստել, հա։ Ապրեն, ապրեն։ Մեր վրազի մեջ մի հատ սեղան տնի մի կտոր հասծամի մայրամիկը, որ գնանք։ Եկար, իմ աղջիկ, եկար։ Եթանք ինձ երեխին իմպլանտավոր են ճամփեն։ Էլ դու աղ չես ուտելու այսօր։ Մաքսիմում իրիկունը յոգուրտ։ 2 կիլոմետրը 35 րոպե է տալի։ Արտաշինի մոստը պիտի անցնենք։ 35 րոպե, 2 կիլոմետր 400 մետր։ Գնացինք, հա։ Չրեզուչայինի պալաժենի աշխատում ենք, լես եղի ոնց չաղացինք, նայեք ժողովուրդ։ Այսօր առավոտից մենք բանը, բալնիցաներն ենք։ Անենք իմ աղջկան տանենք տուն, մենք գիտանք գառնիկը։ Ինչ ենք արել այսօր ժողովուրդ ջան, առավոտից դե գնացինք Գեղարդ եկանք, Մարիամին բերեցինք հիվանդանոց, իմպլանտացիա արեցին, վիրահատեցին, ինձ էլ բաներ տվեցին։ Ինչ որ բաներ հանեցին, ինչ որ բաներ դրեցին, բժշկական տերմիններով չասեմ, որ սխալ չլինի։ Վաղը այդ հայլու եմ չափսերը վերցրեն արդեն, որ ատամները սարքեն։ Ես ու Լուսոն տանենք Մարիամին գառնի։ Մամաս։ Ուր է մամաս, հա, էլա։ Ինձ ասա հիմա խմեմ, որ ցավեր բաներ չլինի։ Դե գնացինք, մամա ջան։ Հա? Հա, եկա դե։ Այդ անք գառնինք։ Երեխին թողենք, հետ գանք։ Նա ապտեկա մտնենք, իրա դեղերն էլ առնենք, Մարիամի։ Գնացինք, մտի, մտի։ Գնացինք։ Մենք այսօր առավոտից ավտոյի մեջ ենք։ Ավտոյի մեջ, բժիշկների մոտ։ Լավ չաղացել ես, բայց մեր Մարիամ չէ։ Բայց զգում ես արդեն ստե կապտում է գույնը։ Հա, դա դու սառուց քիչ ես դնում։ Ավտոյի մեջ մնաց, հա, դրեցի։ Իսկ ես դեռ չի ան։ Դնես լես անգինա, այդ Ես այնքան դրեցի, անգինա տվեց։ Փոփոր ինձ պարպում են դրա համար, մի քիչ չեմ թողում բանալ։ Ոչ, թողի, ավելի լավ ուռի, քան անգինա կպնես։ Հա։ Համեք չաղանաս զատնա։ Մասկա կդնես դուրս գալուց։ Էհեն, եկանք հասանք, Մարիամ ջան։ Ցավ մավ չունես, չէ՞, իմ աղջիկ։ Ինքն էլ ա, գիտես, ին երեխին։ Այդ դրանք էլ է։ Ժամը քանիսն է։ 10-ից 10 ա պակաս։ Էժան ժամը։ Մարիամիկ, վերցիր։ Բան չի։ Ահա։ Չմրսացնես։ Օրա, ի՞նչ ա խոսում, այ մարդ, հայր և որդի, այս ի՞նչ եք անում ստե։ Հազար բարի, Արամ ջան, լավ ես։ Ես ի՞նչ ա, ֆազենդան ես սարքում։ Շատ շնորհակալություն։ Այսօր նենց խառն ա, Արամիկ ջան։ Հայր մի ասա, այ մարդ, կնիկ էլ չեք ասել, ձեր տոնն է շնորհավորելի, ախր սենց բան։ Եվս մի տարով մեծացա։ Լավ ես, Արամ ջան։ Արա, երեխեք քնած են։ Օր էստե մի չեն քնել։ Բոլորն էլ զարթուն են ոնց որ։ Յա, ինչ կա։ Ադա, բարև։ Լավ ես, ախպեր։ Էս երեխեքին։ Վայ, ապրես դու։ Այ, բայց ինչ ա խոսում, այ, բայց սրանք կարգի խելոք երեխեք են։ Եվ մի ասա, բա, ինչ ա, խորքուր, եկա մտա դու չի հիշում, երեխեք հիշում են։ Հա, լավ։ Լսա, Երեխեք լավ են, քնած են։ Էն հարսը, էն հարսն եկե քեզի նայում դիս, թաքուն։ Էն աշտարակցին։ Այսօր էլ պստիկ ա լեզու։ Մի հատ էլ առանց մորը չէր կարող ստրվի։ Մի կերպ եք բան արել, քնալը, քնելը։ Բա, ոչինչ։ Հա։ Գալստոն նայ։ Երեք հատ դու ալ երեք, հետո երեք հատ առանց հաց։ Լավն են ապերներդ։ Հա։ Մարգարիտն ա հալցնում։ Մինչև իրա սառուցը, մինչև իրա սառուցը սառի։ Աստված ջան, իսի նկարում, այ բանա։ Նոր եմ միացրել։ Հələ հիկուս մկետ, հիկուս մեկի լոր զանգարել էլի։ Բայց ես ասիմ, չէ՞, մյուս օր պայմանավորում ենք, նենց չլինի կամ քաշեք ինձ։ Ինչ ասում, ինչ ասում։ Լսի, հորքուր, լսի, չպայմանավորում ենք, որ վաղը չէ, մյուս օր 4-ին վառոդի հայաթն էլ ենք։ Ես էլ գամ, ես էլ Չէ։ Որ գելերին դե սարեն սատկցնեն գելերին։ Գել չկա, հիմա գելերը ստե ա, դու ստե տեր կային։ Ստե, ստե գելը ստե ա։ Գնացինք ժողովուրդ ջան, հորքուր ժամ 11 անց այդ հանգ արդեն, ամոթ էլ լավանա, հա։ Անթանես պապին։ Անթանես պապին հիշում ես։ Տեսել եմ, որ մի հատ էլ հիշեմ։ Չես տեսել, դու այն որ տենայիր պրաշայ, ասեին գնայինք մի հատ։ Արմեն, երբ ենք խոտ տալիս մաղալը։ Ստե պտի մնա, դի թե պտի նի տուսը։ Ստե։ Այստեղ, ստե նա։ Ատե պտի տրվի։ Ստե հեսա մառնոց քարենով է, շարում են, փակում են, դրի ժեշտը փակում են։ Հա, բայց ինչով կպցնես ժեշտի վրա։ Կպայի, տակ։ Կլի հատուկ կլեկա։ Որ տակության դիմանա։ Այստեղ մոտ ցիցեմ կնգեմ, սես կարտուզը մեջ հոգիր։ Հա, անձրևից պաշտպանվի։ Հա, էս էլ սես մամբը քարով, սես։ Ստե ջուր, մուր, սա աշխատում, հա։ Օրոք գարնվա ջուրն է։ Աբա ինչա։ Բա։ Դե գազի պլիտա կդնենք, դե խալադիլնիկ։ Էսի կուխնյա է։ Թողնի ամառային կուխնյա։ Էսի վերջում սակես, փակես կդառնա տուն։ Բա տենց է։ Էս գեղի տնեն տենց է, 4 հատ ակ են առնում, վրեն ավտո են հավաքում։ Սկզբից ամառային խորովածի տեղ, հետո փակինք շուշով, հետո դուռ դրեցինք, հետո դիվանին, հետո քնանք մեջը։ Ակեմ, ակեմ, լրիվ սիրում։ Այո, աբոյ կպցնենք, երեխեն թողնի դուսը քնի։ Տան տակը պատվալ, հա։ Լրիվ տան տակը։ Լրիվ տան տակ պատվալ է, բոյ, աբոյ։ Մեջ չէ մտել, չի։ Արի նայ։ Լուս կա։ Հա։ Գնացինք Մարանը նայելու, դու նի կորքուր։ Մարանը։ Օրա իսի փորած աստե։ Խնձորը դնես, հա կաբրի։ Օպա։ Օրա էս հիշում եմ Արմին, էս ինձ հադրի տունն էր, չէ՞։ Ինչ կա աստեղ, խնձոր չկա, չէ՞, պրծել է։ Բորբոնաց, բորբոսնաց կա։ Համով է բորբոսնաց։ Դե ջուր ես զապաս հավաքում։ Արմեն, սաղ տան տակը չի փաստել, ինձ դեմի մասն է։ Կարտոշկա կա ստե։ Էսը։ Լավ էլ հով տեղ աստե, ինչ ասես կմնա։ Այս մաճառ է։ Բան, այն, ինչ է։ Քացախ։ Հա։ Չի, իրա, քար։ Բայց մաճառին կլինի, էլի ոնց է։ Մնուշ, իր մեջ խառնել է։ Անջատեմ ես լուսը։ Հեսա կարում եմ, չէ։ Անջատեմ, գաս միացնես։ Շատ են կյանքում լավ բան։ Ինչ ա խոսում, դու կարող ես արտասանես։ Հա, ինչ։ Հələ արտասանի։ Հավես չունեմ։ Դե լավ, երկուս կդնեմ։ Չէ։ Ինչի՞ չէ։ Աջող մաջող չեմ անում, եթամ կան լավ։ Հա, Ա։ Գրաչիկ։ Հələ տես լուսերը, հələ Շոշի լուսերը նայ։ Հələ քաղաքակրթություն նայ։ Բա։ Ժամը քանիսին ա անգամ էս լուսերը։ Բան չանեք։ Ի՞նչ է։ Հադարուկ, մադարուկ։ Հաց մաց չսարքեն, որ դուք գալիս եք, բերելու եք էդները։ Հա։ Ինչ է, ծված է, լսի։ Տնական ձուկ հավաքես կբերես։ Անպայման։ Այսօր զատը տարանք Մարիաման բան արեց, աշկ սարքեցին։ Ես թանգով կառնեմ քեզնից, մենակ բեր, աղբորն եմ, հա։ Չէ, վայ։ Լավ, չէ, ձրիկ բեր։ Զատից էր 50-60 հատ բան իմ արա, էլի, թավչերին։ Տնական ձու։ Դու այդ սպեց կերեր չես կերցնում այդ հավերին։ Չէ, չէ, չէ։ Դե լավ ես անում։ Եկա հայաթ հենց Չէ, սպեց կերեր։ ռեստորան, վաշ ռեստորան, ես ցեղի ճաշարանի փլավական, ճաշապոր, Հա, իսկական։ Էդի հաց եմ թրջում, հետը խառնում տալım։ Հո իրանք դե հայատ էլ ուտեն կլինի։ Հա, հա, չէ։ Չէ, այդ իսկական տնական հավ է ծույա, թե չէ որ տենց կերմեր են տալի, չի լինում տնական հավի ծու։ Հա, էդ էլ Շատ է գերմեր։ Ուղղակի շատ բան կբերեմ։ Ա բերում ես ինչ անես մենք, հեսա թողում ենք եթանք։ Այդքան բերում ես ինչ անենք ընդ։ Եթանք կգանք ասեն բերեմ, բերեմ։ Բերում եք ինչ անենք, բայց էդ պիտի բարձենք, հետ բերենք ձեր տուն։ Բա մնանք ինչ անենք, որ եթալու ունենք ստեղ։ Կան, հո երկար չեն մնա, մինչև տենանք ինչ ա։ Հա մենք որ եթանք, ընդ վերջ պիտի եթանք մեր գործի։ Հա, բա ոնց։ Հունաստան։ Բերում ես ինչ անեմ, հետո պիտի բնացեմ ավտոն, բերեմ թողեմ ձեր տուն։ Գնացինք։ Հետ բերեմ։ Գնա քնի լավ։ Գնացինք լավ։ Արի եթանք։ Չէ, հետեր տարեք որ ինչ մնամ։ Ինչ ա խոսում այ մարդ։ Հորքոր այդքան տանել կլինի։ Գնացինք լավ, բարի գիշեր։ Գնացինք այ մարդ, մեծ հորքոր սա գեցա իրան։ Մեր երկու հետո տելևիզորով կտենանք ասի։ Թողաշ յարայ։ Այ բոլամետ ինչի նկարել դի ասմի բանը երախոս նգալ զուգարանը։ Որ անգել ինչ ասել զուգարանը անգել ինչի զուգարան չէ փակ տարած կա ինչ։ Արա այս ինչ լավ է այս լուսավորությունը։ Ինտերնետ, ինտերնետ։ Այս կողքի փողոցներն որող որ աղջիկ ամենը, լավ։ Հաջորդ դասին։ Ինչ ենք արել այսօր ժողովուրդ, այսօր շատ բան արինք, բա։ Այս մի ծնունդը կհիշեմ, մի քիչ շատ երկար կհիշեմ։ Այն որ ասում են, ինչ-որ մի բան պլանավորում ես, Աստված երևի ծիծաղում է։ Այն մինչև վերջի պահը, որ որոշ այսօր պետք է յանիմ թել պատկերացա, եթային դաժե Տաթևի վանք էինք ասում կհասնենք, բայց արի ու տես, որ բանի ատամնաբուժարանից էա չգնացի ես այսօր։ Բայց մայրամիս օգնեցի, իր իմպլանտացիան արեցին, այդ երեխեն դրսից է եկել, այդ կամ երեխեն հետը, ներսը տունը։ Մի մաս երեխեքին էր պահում, այն մի երեխեքին մամա ենք պահեցին լուսո հետ։ Ես ու մայրամիս էլ գնացինք Դե չէր լինի, ոնց գործողություն արեցինք Մենակ մնա։ մեր ատամների հետ կապված։ Էդ էլ ծնունդից նվեր։ Բայց ես գոհ եմ այս նվերից էլի, որտեվ եթե կարեցայի աղբոր հարսին օգնեմ ինչ-որ հարցում, էդի նվեր է։ Հավաքույթները, ես իմ չգիտեմ, ինչ-որ առիթներ հա կանենք էլի կյանքներս։ Հեսա մի քանի օր հետո կանենք։ Կեթանք Մուրադի մոտ, Մուրադի հետ կծանոթանանք։ Մի լավ օր ու կես հետաքրքիր օր կունենանք դեպի Արեմի, հա, գյուղի կողմերը, ոչ եմ կեթանք, ես տոշնի տեղը չեմ ան, բայց գիտեմ, որ այդ կողմերի վրա է։ Կեթանք միասին, համ լավ օր կունենանք, համ էլ ծնունդ կանենք, համ էլ մարտի 8 կանենք, համ էլ ապրիլի 7։ Ոչ մի բան չի խանգարի մեզ։ Իսկ հիմա այսօրվա միսիան ավարտած է, գնանք տուն։ Իսկ ես ասեմ, որ շատ շնորհակալ եմ բազմահազար, ես կասեի հարյուր հազարավոր կոմենտների, լավ բարի մաղթանքների, թե իմ հասցեին, ծնունդիս հետ կապված, թե մամայիս, թե Լուսոյին, թե մեր ընդհանրապես հարսիկին, բոլորի, բոլորի, բոլորի համար։ Բոլորիս շատ շնորհակալ ենք, ժողովուրդ ջան, չեմ հասցնում պատասխանեմ, կներեք, որովհետև ժամանակ չեմ ունենում ստեղ, սենց ներս դուրս մի քիչ բան, խառը, ոնց են ասում, վիճակ, բայց շատ շնորհակալ եմ բոլորից, յուրաքանչյուրից, ովքեր ջերմ խոսքեր են գրում, լավ կոմենտներ են գրում։ Էդ հիվանդանոցում շնորհակալ ենք։ Նստած պահը, որ ասենք սպասում էի մինչև երեխին բռնեն, հետո ինձ բան հնարավորություններ ընձեռնել է, պատասխանեմ շատ կոմենտների, շնորհակալությունս հայտնեմ, ում է որ չեմ հասցրել, կներեք, բայց սրտանց, ասենք կարդում ես, բայց պարիտակ չես հասցնում գրես, անցնում է ինքը, հետո դժվար է այդ առաջ անելը։ Շատ շնորհակալություն։ Շատ չերկարացնենք։ Այսպես։ Դե գնացինք։ Էլ ճամփեն մամփեն նկարել անիմաստ է։ Ինձ թվում է կհասնենք շենքի հայատ, նորից կմիանանք, բայց մինչև մեր Գառնի Դավթաշեն ճամփեն անցնելը մի հատ ուղղակի պահանջ գրանցվեք, ժողովուրդ ջան, եթե գրանցված չեք, գրանցվեք, բայց եթե մտածում եք, որ գրանցված եք, կարող է եւը տենց չի, ստուգեք։ Իսկ ով է ստուգելու, եթե մեծ են, տարիքով են, տատի պապի են, թոռները, կամ տղերքը, կամ աղջիկները, կամ հարսները։ Որ տենց ստուգում են, ասում են, վայ տատի, իսկ գրանցված չէիր։ Տենց տատին գրանցվում է, ասում է, վայ, այ գոլամ, ես էլ գիտեի գրանցված եմ։ Ու տենց։ Դե գնացինք։ Շնորհակալություն գրանցվելու համար։ Մենք հիմա Հացավան գյուղն ենք անցնում։ Հացավանի բոլոր մեր հետևորդներին բարևում եմ։ Մի հատ սիրուն աղջիկ մոտ է, մեծ Սասուն, չէ՞։ Անունը Անի։ Չեմ հիշում։ Այնքան անուններ են ասում, չեմ հիշում։ Չէ, Անի չէր։ Վիդեոյի մեջ կա։ Կներես, ցավոտ տանեմ, անունը մոռացա։ Որ ասեց մամաս ձեզ հետևում, Հացավանից ենք։ Բարևներ ձեզ բոլորին, հացավանցիներ ջան, Բոլորին։ Գառնեցիներ ջան, եւ ընդհանրապես հայեր ջան։ Բոլորիցս շնորհակալ ենք, որ նայում եք ու ջերմ ու բարի խոսքեր եք ասում։ Այսքանը։ Մենք մի հատ հարց էի տվել, ժողովուրդ, պատասխանենք մի հատ, պեղե Դավիթ Հաշեն, թե Դավթ Հաշեն։ Գրել են Դավթաշեն է։ Ին սղվում է մեջը, տենց հասկացա ես։ Ուրեմն Դավթ Հաշեն։ Ես էլ գիտեմ, գիտեի, որ Դավթ Ինչպես Հաշեն։ ասում են Կարմրաշեն, ոչ թե Կարմիր։ Կարմիրաշեն, հա։ Հա։ Գեղադիրը անցանք, մտնում ենք Ողջաբերդ։ Դե հանգցրեք լուսը, լավ։ Մեկ հատ տենց կարդում ես։ Նայեք, ստեղից այս այլն ենք այդ բանի, Ողջաբերդի Չարենցի կամարից քաղաքի լուսերը նկարենք, մասշտաբը մեծ Երևա քաղաքի։ Երևանի մի կտորն է, ոչ չի, ասած բլուրի են կոնում։ Եկանք, եկանք, հասանք, օպ, հասանք։ Տեսաք, մի երկու վայրկյանում Գառնի Դավթաշեն տրանսֆեր է լավ։ Մի պուճուր անձրև է գալի։ Այսօր ի դեպ մեր պրովինցիայի Էդգարի թագաժառանգ տղայի ծնունդն էր, շնորհավորում ենք։ Այո, շնորհավոր, առողջ, Էդգար ջան։ Վարդան ջան, շնորհավոր բալես։ Բախտավոր, առողջ, Սիմոն ծերունի մեծանա։ Իմ ջարը շատ խելացի տղա, հորից խելացի։ Մենք գիտենք, թե մենակ հերն է խելացի։ Տղեն առավել ևս գեր խելացի։ Եվ ում ծնունդն է այսօր, թող շնորհավոր լինի։ Արարատի ծնունդն է, նշել ենք, շնորհավորել ենք։ Եվ ում ծնունդն է, շնորհավոր լինի։ Մենք հասանք տուն։ Այսքանով ասենք բարի գիշեր, ժողովուրդ ջան, կհանդիպենք կամ գիշերվա կեսին։ Լավ, ժողովուրդ, կարող է հնարավոր է, դաժե աերոպորտում հանդիպենք մի քիչ հետո։ Դուք գրանցվեք։ Կտենանք որտեղ կհանդիպենք, հա։ Հնարավոր է մի 3 ժամից աերոպորտ եկանք, տենակ ով է գալի։ Դուք գրանցվեք, մինչև եկանք աերոպորտ։ Երթը թողը։ Եկել, եկել, գնացինք։ Բարի ժողովուրդ ջան։ Դե գնացինք աերոպորտ։